Հիմա ինքնամաքրման մի գործընթացել անպայման պիտի լինի, ես թե կարողանամ մաքրվեմ այն մարդկանցից, ովքեր ուղակի կրսկանշանով կուսակցական են, բայց գաղափարով, գաղափարախոսության մտածելակերպով բարգավաճ չեն, չգիտեմ ով են, իրանք էլ չգիտեն ով են, իրանց շատ անհասկանալի է ինչ ասել է կուսակցություն, իրանք չգիտեն կուսակցությունը ինչ նշանակում է, գիտեն կուսակցությունը ինչ-որ մի հատ հաճույքի տեղ է, կամ ինչ-որ նշան խփելու տեղ է, այս է կուսակցական ցուցակ ունեմ մի մոտ հանրապետականների, ծերից ծեր, գործազուրկ, մեկ աշխատում է ինչ-որ մի տեղ, մնացածը գործազուրկ, կամ մի հատ մարզի իշխանություններից նաև քանիսն են հանրապետական, քանիսը, չգիտեմ, այլ կուսակցությունները անդամներ, չեմ ուզում որոշել այս մաքրման գործընթացը ընտրությունից հետո է սկսվելու։ Հիմա թողեմ ես ընտրությունը լեմ սկսեմ մեկին կանչել, ասել տղա ջան, դու կուսակցական ես եղել, բայց քեզ ճիշտ չես պահել կուսակցության համար, գործ չես ասել։ Ես չեմ գտնում, թե կուսակցությունը ես որ եկա ընդունեցի երկու ամսում, ինչ որ ամուր, կուր, մի հատ կառույցել, որը պիտի գար կողքսկաներ։ Սա այն կուսակցությունը չէ, որ ես թողել եմ 2008 թվականին։ Հիմա այդ կարծիքին եմ ու ամ չեմ աճում, բոլորն էլ ասում են, որ ես կուսակցության մեջ փոփոխություններ տեղի ունեցել։ Ինչու՞ չէ, ոչ միայն կադրային, մտածելակերպի, մոտեցման փոփոխություն է տեղ ունեցել, մարդիկ զգոնությունները կորցրել են, մոռացել են իրանք ով են։ Իմ ժամանակ ես որ թողել եմ 2008 թվականի մայիսին, այսպիսի կորիչ չի եղել։